Բարի օր իմ հայ ժողովրդին։ Ամենաուժեղ ազգին աշխարհի, հին մշակույթով զարգացած, ավանդական իրեն բոլոր դրույթներով, թեսիբով, այն ամենամեծ պակասը մեր, բոլորով լավ գիտենք, որ մեր միասնությունն է։ Ասում է, մեր ազգը որ դառնա բանակ, միանա իրեն հայրենակիցների հետ ու իսկապես ցույց տա աշխարհին, որ մենք միասնական ենք, մեկ գաղափարի շուրջ ենք, թշնամին դրանով արդեն իրեն պարտված կզգա։ Պարտադիր չէ սուպերսովրեմեննի դրոններ ունենանք, հոգեբանական ատակը, հարձակումը ու ազգային միասնությունը ավելի ուժեղ է, ինչ տեսակի հրթիռ լինի դրանցից, բայց հրթիռների պակասը չպետք է ունենանք, պետք է համ ունենանք, համ էլ արտադրող լինենք, համ արտահանող լինենք զենք զինամթերքի, ցույց տանք, որտեվ այսօր մենք ասում ենք աշխարհի գույնավոր, աշխարհում գույնավոր տելևիզորը հայ է ստեղծել, MRT-ն հայ է ստեղծել, սառը տաք կրանտի աղբյուրը հայերն են ստեղծել, հետո շատ նորարարություններ, բայց մենք այսօր բոլորով ունենք գույնավոր հեռուստացույց։ Մենք պետք է ունենանք տարբեր գույների ուժեղ զենք զինամթերքներ նույնպես։ Կապ չունի երկրի ժողովրդի քանակը ու տարածքային չափը։ Տեսնում եք այսօր Իսրայելը ինչ անում իրեն տեխնոլոգիաներով։ Ռեգիոնում ինքը իրեն դիրք ընդունել է, կապ չունի Ամերիկայի օգնությամբ, Ամերիկայի գումարով, հրեաների գումարները մեծ են այսօր աշխարհով, բայց մենք ոչ մեկից պակաս չենք։ Մենք կարող ենք։ Չեմ ուզում այսօրվա քաղաքականությունից խոսամ, որովհետև շատ հարցեր են մնացել իմ մոտ մութ։ Դրա համար էլ մենք մեր թիմակիցների հետ ուժը հայրենաց կուսակցություն չմասնակցեց։ Մեր կողմից մենք մենակ հետևողական ենք ու տեսնում ենք ինչ է կատարվում։ Ցավոք այսօր չունենք այն խորհրդարանը, որը մեր ժողովուրդը սպասում է, որ մեր ազգի համար պետք է ծառայի։ Մեր ազգի զարգացման համար պետք է այսօր իրենց գործունեություններով իրենք ցույց տան բոլոր իրենց խոստումները, որ մեր ժողովրդին խոսք են տվել ընտրությունից առաջ, որ ժողովուրդը չլինի խափնված, ժողովուրդը չպիտի լինի շփոթված։ Հույսով եմ շուտով մեր հայ ազգը ճիշտ որոշումներ կկատարվի ու իրեն միասնականությունը ցույց կտա։ Կրկին անգամ եմ ասում, ոչ թե ուժ հայրենան կուսակցության նախագահ, այլ ասում եմ, որպես հայրենասեր Տիգրան Արձականյան, մենք պետք է մեկ գաղափարի շուրջ շարժվենք, մեկ գաղափարի շուրջ հավաքվենք ու շարժվենք։ Մեր ուժը դրանում կլինի։ Ժողովուրդ ջան, ցանկանում եմ բոլորիդ լավ տրամադրություն, լավ օր, հուսով եմ լավ կլինի։ Ամառն էլ ձեր արձակուրդները այնպես անցկացնեք ձեր ընտանիքների հետ, ձեր երեխաների հետ, ձեր թոռնիկների հետ, որ բոլորով մեկդ մեկից գոհ լինեք ու լավ տրամադրություն։ Ողջ։